Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, էլի ուշացումով, ճիշտն ասած ես վերջերս մի տեսակ ոնց որ հոգնած լինեմ մտային, մի քիչ սենց ինձ համար ժամանակ եմ վերցնում շատ մտածելու ու խորհելու եւ ճիշտն ասած ես վերջերս ինչ որ լսեցինք, ինչ որ բացահայտել է ԱԱՑ-ն, իմ վրա շատ ծանր ազդեցություն ունեցավ։ Ես հիմա հոգևոր առումով եմ դիտարկելու այդ երևույթը, ոչ թե քաղաքական մեկնաբանություններ արդեն տվել են, շատ բաներ են ասվել, խոսքս են ԱԱՑ-ի այն բացահայտման մասին է, որտեղ սույն անձը Թուրքիա անունի տակ ներկայանալով, ուրեմն շանտաժի է ենթարկել անհետ կորածների ընտանիքները եւ նրանց մայրերից, կանանցից, քույրերից եւ երեխաներից, որոնց մեջ եղել են 16-ը չբոլորած նույնիսկ մի աղջիկ, շանտաժի եղանակով փորձել է ուրեմն մերկ լուսանկարներ եւ տեսագրություններ վերցնել։ Բոլորս ովքեր որ լսեցինք դա, շատ նեղվեցինք։ Ես շատ ծանր ցավ ապրեցի, անկեղծ եմ ասում, որ մենք հայերս այդ ինչքան անկում ենք ունեցել բարոյական, որ կարող ենք պատերազմի շրջանում անհետ կորածների ընտանիքների ցավը դեռ չհասկանալը մի կողմ, նաև հավելյալ մտային եւ հոգեվոր ցավի մեջ տանել մեր, այսինքն այդ մարդու ճղճիմ սեռական ցանկությունների համար։ Ես անզոր եմ դա հասկանալ ու ես գիտեմ, որ մեզանից շատերը ահավոր ցնցում ապրեցին, հատկապես Սփյուռքում շատերը չեն ակնկալում այդպիսի բաներ հայերից, հայերին իրանք տեսնում են որպես եղբայրներ, քույրեր, մաքուր, հայրենիք, հայրենակիցներ եւ այդ իրանց համար ահավոր ցավ էր։ Ես դրանում համոզված եմ, կներեք, ես պետք է մազերս տեղավորեմ։ Մի խոսքով, ես ցավ ապրեցի, բայց սա առաջին անգամը չէր, որ ես ցավ եմ ապրել։ Երբ որ ես Հայաստանում շատ եմ եկել եւ շրջել եմ տարբեր ուրեմն ռայոններով, գյուղերով, քաղաքներով, ես կանանցից շատ բաներ եմ լսել, թե ինչպեսի շանտաժներ են լինում, թե ինչպես են նրան շանտաժի ենթարկում։ Հատկապես այն կանայք, ով իմ ամուսինները տարիներ շարունակ արտագնա աշխատանքի են գնում, արդեն մեկ կամ երկրորդ ընտանիքն են այնտեղ ստեղծում, մոռանալով Հայաստանի իրանց ընտանիքը, բայց անունով ամուսնացած են։ Այդ կանայք, եթե ասենք ինչ-որ մեկի հետ թեթև նամակագրական կապ են ունենում, շատ հաճախ դա վերածվում է շանտաժի։ Եվ շատ կանայք են շատ բաների մեջով անցել, եւ ԱԱՑ-ի ես բացահայտումը իմ համար անակնկալ չէր, բայց ահավոր ցավալի էր, որ մենք ոչ միայն ընդհանրապես, այլ պատերազմի ժամանակ, այլ արդեն հալածված ընտանիքների հանդեպ կարող ենք այսպիսի բան անել։ Պատերազմի ընթացքում ինձ այստեղ մարդիկ Ամերիկայից են մարդիկ մոտենում ու ասում են, որ թուրքեր իրանց հետ կապ են հաստատել իրենց անհետ կորած հարազատների համար փող շանտաժ անելով։ Դա էլ են արել։ Ես համոզված եմ, որ դրանք թուրքերը չեն արել, դրանք էլ են հայերը արել։ Եվ բարոյական այս անկումը, որ մենք տեսնում ենք, ցավագին է, շատ ցավալի է, ինձ համար որպես հայ ցավալի է։ Ասեմ, որ աշխարհում են այս մեղքի մեջ, հատկապես սեռական մեղքի մեջ թաղվե։ Եթե առաջ կար բարոյականություն, սրբություն, մաքրություն, փակ էր շատ բաներ, հիմա տեխնոլոգիաների զարգացման հետ միասին ամեն ինչ հասանելի է դարձել, նույնիսկ անչափահասներին։ Եվ պորնոգրաֆիան, երբ մարդիկ իրար են ուղարկում ինչ-որ կեղտոտ նկարներ, մեսենջերներով, թեքստերով, զանգերով, չգիտեմ ինչերով, այս ամեն ինչը բարոյական անկում է, եւ սա ցույց է տալիս, որ աշխարհը վերջին ժամանակներն է ապրում։ Ահավոր ցավ եմ ապրում եւ ուզում եմ, որ մենք նայենք, տեսնենք, քանի որ նաեւ շատ են ամուսնական դավաճանությունները մեր ազգի մեջ դայել, ծուռ նստենք ճիշտը խոսենք, շատ կան ամուսնալուծությունները դրա հետևանքով են հիմնականում լինում։ Հասկանանք ինչ է ասում Աստվածաշունչը այս սեռական մեղքերի մասին եւ որն է դրա
պատիժներն ու հետևանքները, քանի որ ոչ մի մեղք անպատիժ չի մնում, եթե դրա ուրեմն ապաշխարությունը չի լինում մեղքի ուրեմն ընդունումը, մեղագալը, բայց նայեք, նույնիսկ երբ որ մարդը կարող է մեղագալ իր մեղքերի համար, Աստծո արյունով նամաքրվում է, բայց դա դեռ չի նշանակում, որ ինքը այդ մեղքի հետևանքներից այս երկրի վրա ազատվում է։ Նա դրա համար չի դատապարտվի վերջին դատաստանի օրը, բայց հնարավոր է ինքը կրի այդ մեղքի հետևանքները այստեղ։ Հիմա այդ մարդը, ով որ այդ շանտաժ արել է այդ ընտանիքներին, նրան ձերբակալել են։ Ես լսեցի կարծիք նրան պետքա դանդաղ կտրտեն, նրան պետքա վառեն, նրան պետքա կախեն։ Բարկությունը ես հասկանում եմ մարդկանց, բայց եթե այդ մարդը հիմա մեղագա Աստծո առաջ, Աստծո գործն է, նա նրան կների թե չէ, եթե սրտանցի ապաշխարություն ապա կների, բայց ինքը այստեղ հաստատ դատավարություն կլինի, հաստատ կալանք կլինի եւ այլն, եւ ինքը իր մեղքի հետևանքները կկրի։ Դրան հաջորդող ամեն տեսակ հետևանքներով, ստորացումներ բանտում եւ ստորացումներ ընդհանրապես կյանքում եւ այլն։ Այդ ամեն ինչ այդ մեղքի հետևանքն է, մեղքի վարձն է, որ նա ուրեմն վերցնելու է։ Դրա մասին էլ հենց այսօր խոսալու ենք։ Եվ ասեմ նաեւ, որ իրա մեղքով կարան շատ մարդիկ էլ մեղքի մեջ հայտնվեն։ Այսօր ահավոր շատ են սեռական բնույթի հայհոյանքներով տեսաուղերձները։ Ահավոր եւ նույնիսկ տեսել եմ մայրեր կամ կանայք, որոնք նույն ձևի ամենակեղտոտ հայհոյանքներով բացում են իրենց գարշելի բերանը եւ դրանով իրենք հերիք չի հայտնվում են մեղքի մեջ, լսողներին էլ հետն են գցում մեղքի մեջ։ Աստված ասում է փակեք ձեր ականջները, հեռու մնացեք ամեն տեսակ մեղքերից եւ անօրենություններից, որտեվ դրա վարձը մահն է։ Իսկ մենք երբ որ լսում ենք այդ հայհոյանքները, ինչ պատճառաբանությամբ էլ որ դա ասենք լսում ենք, ճշմարտություն է ասվում կամ լավ է անում, ասում է սիրտս հովացավ կամ չգիտեմ ինչ, միևնույնն է, հոգեվոր աշխարհում ահավոր ծանր հետևանքների է ենթարկվելու ձեր կյանքը, մենակ նրա համար որ դուք դուռ եք բացում այդ տեսակ հայհոյանքների առաջ ձեր ականջներով ձեր հոգու մեջ եք դուռ բացում, որ չարը գա եւ ձեր կյանքում էլ գործի։ Եվ դրա հետևանքները ահավոր վատ են լինելու։ Ես ձեզ իմիկվանից զգուշացնում եմ, հեռու մնացեք նման բաներից։ Մի ենթարկեք ձեզ այդ տեսակ մեղքի, որ ձեզ կգայթակղեցնեն այդ մեղքի մեջ։ Եվ Աստված ասում է, ահավոր վատ է լինելու այն մարդկանց վերջը, ավելի լավ է նրա վզից քար կապեն եւ գցեն ջուրը, այնքանց թե նա ընկնի Աստծո ձեռը։ Գայթակղողներին է վերաբերվում դա։ Եվ գայթակղողներն էլ իրենց հետևանքներն, իսկ ինչպես են լինելու հետևանքները, եկել հասկանանք, եւ սա ոչ միայն սեռական մեղքեր գործողների, այլ նաեւ այս տեսակ հայհոյանքներ լսողների եւ այդ մեղքը իրենց կյանք ներս թողողների մասին է խոսքը։ 1 Կորինթացիներ 6:9-10-ի մեջ ասում է. Կարդանք ինչ է ասում Աստվածաշունչը, հա, տեսնենք եսի Հովհաննես, Կորինթացիներ։ Առաջին Կորինթացիներ գրեք ձեր մոտ, հետո կկարդաք։ 6:9-10-ի մեջ ասում է. Չգիտեք, թե անիրավներին Աստծո արքայություն չեն ժառանգելու։ Մի խաբվեք, ոչ պոռնիկները, ոչ կռապաշտները, ոչ շնացողները, ոչ իքացողները, լեսբիյանները, ոչ արվամոլները, հոմոսեքսուալիստները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ հարբեցողները, ոչ բամբասողները, ոչ հափշտակողները, այսինքն շանտաժ ենթարկողները, հափշտակում էսի բան, գողեր, հափշտակություն, շանտաժ, Աստծո արքայությունը չպետք է ժառանգեն։ Հստակորեն ասվում է, նրանք չեն ժառանգելու Աստծո արքայությունը։ Իսկ եթե չեն ժառանգելու Աստծո արքայությունը, ինչ արքայություն են ժառանգելու։ Խավարի թագավորությունը, ահա թե ինչ են ժառանգելու։ Իսկ եթե դուք YouTube-ում լսեք մի քանի բան, որտեղ կլինիկական մահ տարած մարդիկ եղել են դժոխքում եւ պատմում են մանրամասնորեն, թե այս բոլոր մեղքերի համար ինչ են նրանց այնտեղ անում, հաստատ դուք չեք ուզենա ժառանգեք այդ խավարի թագավորությունը եւ հեռու կմնաք նման մեղքերից, գայթակղողներից եւ կփակեք ձեր ականջները եւ աչքերը նման տեսակ մեղքերից ու ներս չեք թողի սա ձեր կյանքում։ Այս հետաքրքիր ուրեմն ցույց է տալիս, սա հետաքրքիր ձևով ցույց է տրվում մեզ, թե մեղքը ինչպես է թունավորում մեր կյանքը եւ քայլ առ քայլ դոզա կամած դոզաներով մեր հոգին տանում դեպի մահ,
շատ լավ նկարագրվում է Սամսոնի գրքի մեջ, Սամսոնի պատմությունով։ Բայց հասկանանք որոնք են ռեզալտները եւ հետո Սամսոնի պատմությունը նայենք։ Ուրեմն, երբ որ մարդը ընկնում է սեռական, հատկապես սեռական մեղքի տակ, ինչ է լինում նրա հետ, առաջինը, նա կորցնում է իր կյանքում իրեն տրված տեսլականը եւ առաքելությունը, նա դա կորցնում է այդ կուրանում է այդ փաստի նկատմամբ։ Երկրորդ, ինչ է լինում նրա հետ, նա զրկվում է առողջ բանականությունից։ Եվ սկսում է տեսել եք, չէ՞ որ մարդիկ ընկնում են սեռական մեղքի տակ, մեկ էլ ասես, օրինակ ես չի սպասի, ու մարդ այդքան անասուն կլինի կամ հիմար կլինի, տենց քայլ կանի։ Ինչու՞, որովհետև մեղքը կուրացրել է նրանց միտքը, նրանք այլևս առողջ չեն դատում։ Մեղքը դոզա առ դոզա նրանցից խլում է այս ամեն ինչը, տեսլականը, առաքելությունը, առողջ բանականությունը, հետո դառնում են անվախ։ Նրանց բաներ են անում, որ զարմանում ես։ Ասենք օրինակ ամուսինը տանը, կա սիրեկանը գա տուն։ Եվ այսպիսի բաներ, որ առողջ բանականությունից դուրս է, մարդ ոնց որ անվախ լինի, վախի զգացողությունը, հատկապես Աստծո նկատմամբ վախի զգացողությունը կորցնում է։ Եվ չորրորդը, նրանք կորցնում են Աստծո օրհնությունները եւ Աստծո այն առավելությունները, որ նրանց տրվում է սեռական մեղքի պատճառով, կորցնում են այդ ամենը։ Ու դրա հստակ օրինակը Սամսոնի պատմությունն է։ Սամսոնը հատուկ ծնունդ էր։ Նրան Աստված ծնունդ էր տվել, որպեսզի նա պայքարեր Իսրայելի թշնամիների դեմ, եւ նրան անհավանական զորություն էր տվել, ուժ, որով նա կարող էր մենակով 100-ից 1000 հոգու կոտորեր։ Եւ առանց հոգնելու ահավոր զորության տեր մարդեր նա, բայց պատվեր կար, որ նրա մազերը երբեք չպիտի, ուրեմն նրան չպիտի քյաչալացային, մազերը չպիտի կտրեին։ Նա ուրեմն նազովրեցի էր, այդպես էին ասում նրան։ Եվ նա պիտի այդ տեսակ այդպես, որ մազերը չեն կտրում իրանք։ Եվ նա ուրեմն պիտի այդպեսին լիներ։ Հիմա ինչ արեց Սամսոնը։ Սամսոնն էր մի թերություն։ Նա անընդհատ հայտնվում էր սեռական մեղքերի մեջ։ Եվ ահա իր կյանքի ընթացքում հանդիպեց Դալիլային, որը շատ խորամանկ եւ կաշառված կին էր։ Ինչ եղավ, նա ուրեմն կաշառեցին Դալիլային այդ թշնամիները ու ասեցին իրան մեզի հանձնի, իմացի իր զորությունը որտեղ է, որ մենք իրանց վրեժ լուծենք մեր այսքան հարստահարությունների համար։ Եվ Դալիլան գալիս է ու հարցնում է Սամսոնին, որտեղ է քո ուժը, ու Սամսոնը 3 անգամ սխալ պատասխան է տալի։ 3 անգամ Դալիլան կանչում է այդ մարդկանց, նրանք գալիս են տփոց են ուտում, մի խոշկոսաղին կոտորում է, թողում էթում են, ու Դալիլան երկրորդ անգամ, երրորդ անգամ նույն բանը անում է։ Հիմա Սամսոնը ինչ է անում, ասենք նորմալ մարդը, առողջ դատող մարդը կասեր, ինչ որ տարօրինակ զուգադիպությամբ անընդհատ Դալիլան հայտնվում է, անընդհատ ինձ թշնամիները ինձ կապ կպում են ու վրա հարձակվեն, հենց Դալիլայի տանը։ Առողջ մարդը կհասկանար, որ իրան դավաճանում է իր սեփական սիրած կինը, չէ՞, բայց քանի որ մեղքը կուրացնում է մարդու միտքը, Սամսոնը դա չնկատեց։ Եվ ինքը վախ չունեցավ, որ Դալիլային բացի իր գաղտնիքը 4-րդ անգամ։ Եվ 4-րդ անգամ նրան ուրեմն հախից եկան թշնամիները։ Կարդանք այդ պահը, դատավորներ 16-ի, ուրեմն 18-րդ խոսքից, ասում է, երբ Դալիլան տեսավ, որ նա սրտանց պատմեց իրեն ամեն ինչ, մարդ ուղարկեց կանչեց այլազգիների նախարարներին եւ ասաց. Բոլորդ եկեք, որտեղ սրտանց պատմեց ինձ ամեն ինչ, եւ այլազգիների բոլոր նախարարները եկան նրա մոտ արծաթ իրենց ձեռքին, այսինքն կաշառք գումար տվեցին նրան դրա համար։ Դալիլան քնեցրեց նրան, այսինքն Սամսոնին իր ծնկների վրա, տեսեք ինչ խորամանկին է, սիրելով, փայփայելով, Վարսավիր կանչեց, որ ածիլեց նրա 7 գիսակները, հյուսերը, նա սկսեց թոշնել եւ նրանց գնաց նրա զորությունը։ Դալիլան ասաց այլազգիներին, այլազգիները հարձակվել են քեզ վրա, Սամսոն, նա զարթնեց քնից եւ ասաց, վեր կենամ եւ անեմ այնպես, ինչպես միշտ եմ թափ տվել նրանց, այսինքն ջարդեմ նրանց։ Նա չգիտեր, որ Տերը մեկնել էր իրենց, այսինքն զորությունը գնացել էր նրանից։ Այլազգիները նրան բռնեցին, հանեցին նրա աչքերը, իջեցին նրան գազա, կապեցին երկաթե կապանքներով եւ նա բանտում աղորիկ էր պտտեցնում։ Ցորեն էր աղում, իշու տեղ, իշակի տեղ։ Պատկերացնում եք, այդ զորավոր մարդը մեղքի պատճառով ինչքան ընկավ,
աչքերը հանեցին, նրան ծեծեցին, նրան ստորացրեցին ամենավատ ձևով եւ նրան իշակի տեղ բանացնում էին Ցորեն աղալու համար։ Եվ ավելին 16-25 խոսքի մեջ ասում է, երբ նրանց սրտերը զվարթացավ, ասեցին կանչեցեք Սամսոնին բանտից թող գա մեր առաջ պար գա։ Այսինքն այդքան ծաղրում էին նրան այն մարդուն, որ հազարներով իրենց կոտորում էր։ Սա է մեղքի հետևանքը։ Սամսոնը կորցրեց իր կյանքի առաքելությունը, նա կորցրեց Աստծո օրհնությունը եւ զորությունը, նա կորցրեց առողջ բանականությունը, որովհետեւ վախ չունեցավ եւ զրկվելով առողջ բանականությունից ասեց իր գաղտնիքը։ Եվ այսպիսին այսօր լիքը մարդիկ կան մեր շրջապատում, որ նույն այս փորձության մեջով անցնում են եւ մեղքը դոզա, կամած, քայլ առ քայլ մարդկանց տանում է այս ուղիով։ Հռոմեացիներ 6:21-ի մեջ ասում է. Իսկ այդ ինչ պտուղ ուտիկ այն ժամանակ, որի համար այժմ ամաչում եք, որովհետև դրանց վախճանը մահ է, բայց այժմ ազատված մեղքից եւ ծառա դարձած Աստծուն, ձեր պտուղն եք տալիս սրբությամբ եւ նրա վախճանը կյանք է հավիտենական։ Այսինքն Աստծուն երբ որ ծառայում ես, հավիտենական կյանք ունես, քանի որ մեղքի վարձը մահն է, այսինքն խավարի թագավորությունը, այսինքն դժոխքը, իսկ Աստծո շնորհքը հավիտենական կյանքը մեր Տեր Հիսուս Քրիստոս Հիսուսի միջոցով։ Հիմա հետևանքները, որովհետև ամեն մեղքի համար մարդ գին է վճարում։ Եկեք տեսնենք ինչ գին է դա, որովհետև մեզանից ցանկացած մահի, բայց հատկապես սեռական մահի, ես արդեն Սամսոնի օրինակով ասացի ինչպիսին է, բայց ընդհանրապես մենք ամեն տեսակ մեղքի համար գին ենք վճարում։ Իսկ ինչպիսի գին ենք մենք վճարում։ Ուրեմն երկու Տեսաղոնացիների 2:16-ի մեջ կարդում ենք։ Ես էդի ոնց որ թե չեմ նշել իմ մոտ, մի րոպե գտնեմ։ Կորինթացիներ, Եփեսացիներ, Եբրայեցիներ, Տեսաղոնացիներ, ահա, 2:16-ը։ Մի րոպե, 16-ը։ Չէ, դա չի։ Լավ, էսի անցնենք։ Ասում է, ես երկու բառով ասեմ, հիմա ուղղակի տեղը չեմ գտնում։ Ասում է, մեղքը վիրուսի պես տարածվում է ձեր հոգու մեջ եւ ձեր սրտի մեջ։ Այսինքն քաղցկեղի պես տարածվում է եւ ձեր հոգին տանում է, ուրեմն մեղքերի մեջ։ Կարող է։ Չէ, չեմ նշել, լավ, անցանք։ Չեմ նշել իմ մոտ, ուղղակի 3 ժամ չգնեմ անգամ։ Ուրեմն քաղցկեղի պես, այսինքն այն իմ ասացի պես, քայլ առ քայլ եւ դոզա տարածվում է մտքիդ մեջ, տարածվում է հոգուդ մեջ եւ քեզ կամած մտցնում է դիվայն աշխարհի, ուրեմն իշխանության տակ։ Երկրորդ բանը, որ կատարվում է մարդու հետ, էդի հատկապես մեղ գործած մարդիկ, սեռական մեղ գործած մարդիկ հստակ կհասկանան, իրանց մեջ անբավարարվածության զգացմունք առաջանում։ Այսինքն ոչ մի բան այլևս իրանց չի բավարարում։ Իրանք միշտ ավելին են փնտրում, ավելին, ասես նառկամանի պես, ավելին են փնտրում եւ չեն գտնում այդ բավարարվածությունը, որտեվ դա չի գալիս մեղքերի ավելի շատ քանակից, բավարարվածությունը մարդու կյանքում գալիս է Աստծո ներկայությունից։ Եվ այդ դատարկություն են զգում, ու այդ դատարկությունը լցնելու համար իրանք ավելի ու ավելի են խրվում այդ մեղքի մեջ, ավելի շատ, ավելի հաճախ, ավելի վատ ձևերով, ավելի քանակով շատ եւ այլն։ Մի խոսքով ավելի են ընկղմում այդ մեղքի մեջ։ Դառնում են ավելի կենտրոնացած իրենց անձի վրա, իսկ դրա մեջ ինձ ինչ կա, ես ինչ պիտի վերցնեմ այդ ամեն ինչից։ Իսկ մենք գիտենք, երբ որ մարդը դառնում է էգոիստ, դառնում է ինքնահավան, ամեն ինչ իր մասին, նա ուրեմն
դա լրիվ հակառակն է քրիստոնեության։ Քրիստոնեությունը բոլորի մասին է, բայց ոչ քո անձի։ Քո անձը դու խոնարեցնում ես ուրիշների համար։ Եվ երբ որ մարդը մեղքի պատճառով դառնում է եսասեր, նա հեռանում է, ուղիղ հակառակն է անում քրիստոնեական արժեքներից եւ հեռանում է Աստծուց։ Դրա հետևանքը լինում է նա, որ սկսում է կուրանալ նա իր սեփական մեղքի նկատմամբ։ Եվ այլևս չի նկատում իր սեփական մեղքերը, դրանք դառնում են նորմալ, ենթագիտակցորեն արդեն արվող, ոչ իրանք չսկսում են բթանալ այն մեղքի զգացումից, որ պիտի ունենան, երբ որ մեղք են գործում եւ այլն։ Շատերը ովքեր անցել են այս ճանապարհով լավ հասկանում են ես ինչ եմ ասում։ Կուրանում են իրանք մեղքի հանդեպ եւ դրանով կորցնում են իրանք տեսիլքը Աստծո հանդեպ, հեռանում են դրանից Աստծո հանդեպ։ Իսկ մենք գիտենք այն մարդիկ, ովքեր հեռանում են Աստծուց, եւ ավելի խորանում են խավարի թագավորության մեջ, ինչ է լինելու նրանց վերջը, որտեվ մենք խոսք ունենք, չէ՞ հայերս, ասում ենք մարդու վերջը բարի լինի, վերջը բարի լինի։ Եվ ահա այդ վերջը այս մարդկանց համար հաստատ բարի չի լինելու, հատկապես երբ որ իրանք կուրանում են իրանց սեփական մեղքի նկատմամբ եւ մոռանում են։ Իդեպ Ամերիկայում մի հատ փորձ է արվել, երբ որ մի մարդու ուրեմն ուղեղ օպերացիա են արել եւ նրան արթուն են պահել, չեն բան արել, ուրեմն քնաբեր տվել, որպեսզի նա քնի օպերացիայի ժամանակ եւ փորձել են տեսնել իր ուղեղի որ մասը ինչի համար է պատասխանատու, ասենք ձեռ են տվել կամ խառնել են ու ասել ինչ է զգում, ինչ է կատարվում եւ այլն։ Եվ այնտեղ միտեղ կա, որտեղ հիշողության տեղն է ուղեղում, երբ որ սկսել են ձեռ տալ այդ մասը, ինքը սկսել է բաներ հիշել ու ապրել, հիշողություններ, որոնք մոռացել էր։ Այս հենց այս մեղքի պատճառով է, որ մարդիկ այտենց կուրանում են սեփական մեղքի նկատմամբ եւ մոռանում են, սակայն մեղքը նրանց մասին չի մոռանում։ Մարդիկ կարող են մոռանալ իրենց մեղքերը, չտենալու տալ, այլևս չանդրադառնալ, բայց մեղքը չի մոռանում դրա մասին։ Եվ այս ամենը հիշեցվելու է նրանց դատաստանի օրը, երբ որ նրանք կանգնեն Աստծո առաջ եւ պատասխան տան իրենց բոլոր արածների եւ չարածների համար։ Եվ դրանով, երբ որ մարդ բթանում է իր զգացողությունը մեղքի նկատմամբ, այլևս չի զգում ամոթ, այլևս չի զգում, որ դրա փոխարեն պատասխան է տալու եւ այլն, նրա սիրտը կարծրանում է։ Եվ Աստվածաշունչը ասում է նրանք իրենց սրտերը կարծրացրեցին Աստծո առաջ եւ Աստծո լույսը այլևս նրանց կյանքում չի փայլում եւ նրանք զրկվում են Աստծո օրհնություններից։ Հովհաննես 3:19-21-ի մեջ կարդում ենք. Եվ դատաստանը այսպես է, իսկ է, որ լույսը եկավ աշխարհ, սակայն մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին, որովհետև ով չարիք է գործում, ատում է լույսը եւ չի գալիս դեպի լույսը, որպեսզի նրա գործերը իր երեսովը չտան։ Այսինքն լույսը դա Հիսուս Քրիստոսն է, լույսը եկավ աշխարհ եւ բացեց խավարի գործերը։ Մարդիկ լույսի տակ երևացին նրանց խավար գործերը եւ ասում են մարդիկ չսիրեցին լույսը, քանի որ երևաց նրանց գործերը։ Այսպիսի մարդիկ, ովքեր արդեն բթացել են մեղքի նկատմամբ, կուրացել են մեղքի նկատմամբ, դոզանգել են այդ մեղքի ազդեցության տակ եւ այլևս չեն ուզում Աստծուն, հեռանում են Աստծուց, կարծրացնում են իրենց սրտերը Աստծո նկատմամբ, որովհետեւ չեն սիրում լույսը, որովհետեւ լույսը բացում է իրենց խավար գործերը եւ ցույց է տալիս իրենց իսկական էությունը, որովհետեւ այդ մարդիկ, երբ որ բթանում են մեղքի նկատմամբ, իրանք դեռ կարծում են իրանք լավ մարդ են, իրանք ամեն ինչ լավ է, հաճելի են, Աստծո համար ընդունելի են եւ այլն, բայց երբ որ դու առնչում ես ճշմարտության հետ, հիմա այս վիդեոներ շատ մարդիկ չեն սիրելու։ Շատ մարդիկ իրանք տեսնելու են այս լույսի մեջ, որովհետեւ լույսը Աստծո խոսքն է լույսը, ես չեմ։ Հանկարծ ինձ սխալ չհասկանաք, ես չեմ ասում ես լույս եմ։ Աստծո խոսքն է լույսը։ Երբ որ Աստծո խոսքը կարդում եմ ես եւ ասում եմ ինչ է մեղքի վարձը, շատ մարդիկ չեն ընդունելու սա։ Վատ կոմենտներ են գրելու, ինձ անպատվելու են, ինձ հայհոյելու են սեռական բնույթի։ Եվ դրանով մեղք են բացելու իրենց կյանքի մեջ, ինչու, որովհետև չսիրեցին լույսը, որովհետև իրենց գործերը խավար են դրա համար։ Եվ խավարի ազդեցության տակ են։ Եվ այս մեղքի վիճակը, այս մեղսագործ վիճակը բերում է տառապանք, սա 4-րդ հետևանքն է մեղքի։ Տառապանքի մեջ են այս մարդիկ։ Ինչքան էլ փորձեն ձև մասկա դնեն, ցույց տան, որ ամեն ինչ լավ է, որ ենք ինչքան վստահ են, ինչքան կարան մարդկանց նեղացնեն, ինչեր կարան ասեն, ինչ սեռական բնույթի ուրեմն հայհոյանքներ կարող են տալ եւ այլն, իրանք տառապում են հոգու մեջ։
Եվ մենակ այդ տառապանքից իրանք գիտեն, քանի որ այնտեղ որտեղ չկա Աստված կամ միայն տառապանք, չարը չի կարող լավ պտուղներ տալ։ Երբ որ չկա Աստված եւ չկա բարին, չկա լավը, այդտեղ դատարկություն է եւ այդ դատարկությունը լցվում է մեղքով, խավարի գործերով, դիվային ուժերով, իսկ դրանք երբեք լավ բան չեն տա մարդուն, բացի տառապանքից։ Եվ դրա վերջը դժոխքն է, դրա վերջը մահն է։ Եվ դրա հետևանքը ներքին հոգեկան դատարկությունն է, որ ոչ մի բանով չի լցվում, բացի Աստծով։ Եվ մեղքի 5-րդ հետևանքը գինը, որ վճարում են մեղսագործները, Աստծուց հեռվանում են։ Ինչքան շատ են հեռվանում, այնքան ավելի շատ տառապանքի մեջ են հայտնվում։ Ոնց որ արևից ինչքան շատ հեռանում ես, այնքան մրսում ես, այդպես էլ Աստծուց ինչքան հեռանում եք, այնքան ավելի շատ խավարի մեջ եք հայտնվում։ Եվ դա քայլ առ քայլ, քաղցկեղի մեջ մեր սրտի, մեր հոգու մեջ տարածվելով, ինչպես որ ասացի առաջին հետևանքն էր, դա գինն էր, որ վճարում են մեղսագործները, այս քաղցկեղը, վիրուսը փոխում է մարդկանց սրտի ցանկությունները, փոխում է նրանց մտքերը, փոխում է նրանց վերաբերմունքը ամեն ինչի նկատմամբ։ Եվ դու դա տեսանելի կարող եք տեսնել մարդկանց մեջ։ Այն ինչ բարոյական ու լավն է, այլևս արժեք չէ դառնում այս մարդկանց նկատմամբ։ Ինչ բարոյական ու լավն է, այլևս ցանկալի չէ այս մարդկանց։ Նրանք մտքերով արդեն սկսում են արդարացնել վատը, իսկ Աստված ասում է, այն ժամանակ, երբ որ վատը կդարձնեն լավ ու լավը վատ, կգա աշխարհի վերջը։ Այսօր մարդիկ արդարացնում են հոմոսեքսուալիզմը, արդարացնում են քաղաքացիական ամուսնությունները, նորմալ են համարում դա հասարակության մեջ, արդարացնում են ազատ սեռական հարաբերությունները, ու դա լավ են կոչում, դա զարգացում են կոչում, իսկ ով որ բարոյական է, նրան հետամնաց են կոչում, ով որ Աստվածաշունչ է կարդում, նրան աղանդավոր են կոչում, լավին վատ են ասում, վատին լավ, եւ դա հստակ ձեզ ցույց է տալիս, որ արդեն մոտ են ժամանակները։ Եվ որպեսզի մենք կարողանանք արժանանանք հավիտենական կյանքի եւ Աստծո լույսի թագավորությանը, պիտի հեռու մնանք խավարի գործերից։ Բայց այս ամենին կա նաեւ փրկություն։ Երբ որ մենք մեղագանք մեր մեղքերի համար, չկա տենց մեղք, բացի Սուրբ Հոգուն հայհոյանքը, չկա տենց մեղք, որ չներվի։ Աստված ի զորու է ներել մեր բոլորի մեղքերը սրտանց արված ապաշխարությունը, սրտանց, ոչ թե միայն խոսքերով, ոչ թե ձևական, այլ սրտանց, որտեղ Աստված սրտեր քննող Աստված է, նրան չես կարող խաբել։ Երբ որ մեղագանք, ցանկացած մեղքերից, ինչ էլ որ դա լինի, սեռական բնույթի, աբորտներ, բամբասանք, չարություններ, գողություն, սպանություն, նարկոտիկներ եւ այլն, բոլորի համար մենք կարող ենք մեղագալ եւ Աստված մեզ կսրբի, կների, իր արյունով կլվանա, պսակներ կդնի մեր գլխին, սպիտակ շորեր կհագցնի մեզ եւ արդարացված կկանգնեցնի դատաստանի օրը։ Եվ մեր մեղքի հետևանքներ կարող են լինել, բայց դրանք փորձություններ են, որ մենք էլի Աստծով պիտի անցնենք։ Միայն Աստծուն կանչելով, Աստծո հետ քայլելով։ Կան մեղքեր, որոնց դեմ պայքարելը շատ բարդ է։ Հասկանալի է, դառման Աստված ասում է ինձ հետ քայլիր, ես քեզ կօգնեմ, դու ինձ խնդրիր եւ ես քեզ կտամ։ Նա քեզ կզորացնի, նա քեզ իմաստություն կտա, քեզ գիտելիք կտա, քեզ կշրջապատի ճիշտ մարդկանցով, որոնք ճիշտ քո ուղին քեզ կպահեն, քեզ կօգնեն, բայց դու կարող ես հարթարել ցանկացած մեղք, ինչքան էլ որ դժվար դա լինի, կամ անհնարին թվացող։ Դրանք սատանայի ստերն են։ Աստված ամեն ինչ կարող է փոխել ցանկացած մարդու կյանքում։ Ամեն մեղքից կարող ես ազատագրվել, եթե սրտանց ապաշխարես ու խնդրես Աստծուն, որ նա քեզ ների, արցունքներով ու ծնկաչ հոգ խնդրես, սրտանց խնդրես։ Եվ նրան թողես քո, ոչ միայն խնդրես ու անցնես, գնաս, նորից շարունակես, չէ, կյանքդ պիտի փոխես։ Այն մարդը, որ Աստծով նորից է ծնվում, լրիվ ուրիշ կյանք պիտի ապրի, ամբողջ ապրելակերպդ պիտի փոխես։ Աստծու հետ պիտի քայլես, Աստծուն պիտի քո տան տերն ու տիրականը, քո սրտի տերը դնես։ Քեզ հանես, Աստծուն դնես քո մեջ, որ լինի քո եսը։
Եթե դրան տեղ չես տալի կամ սրտիդ մի անկյունում ես տեղ տալիս, այլ ոչ թե ամբողջ սրտիդ մեջ, դու դեռ խավարի իշխանության մեջ ես։ Եվ դեռ ազատվել չես կարող այդ մեղքերից։ Դավիթի սաղմոսներից մեկն եմ ուզում ձեզ համար կարդամ, ներված լինելու երջանկությունը։ Ուրեմն իմ Աստվածաշնչի մեջ, սա 31-ն է, բայց եբրայերենի մեջ եւ անգլիական կամ ամերիկյան կամ չգիտեմ ուրիշ լեզուներով պետքա որ 32-ը լինի։ Գնացեք կարդացեք։ Երանի նրան, ում մեղքերին թողություն տրվեց, եւ ում բոլոր հանցանքները ծածկվեցին։ Երանի այն մարդուն, որին Տերը այլևս մեղավոր չի համարում, եւ որի բերանում նենգություն չկա, հայհոյանք չկա, բամբասանք չկա, չարություն չկա, անեծք չկա, այդ մարդկանց երանի։ Ես լռեցի եւ իմ բոլոր ոսկորները մաշվեցին, ամեն օր ու գիշեր եւ ցերեկ Տիրոջը կանչելուց։ Քո ձեռքը ծանրացավ ինձ վրա, ես կրկին ընկա թշվառության մեջ, քանզի փշերն ինձ ծակեցին։ Մեղքերս քեզ ցույց կտամ եւ աներունությունս չեմ ծածկի քեզանից։ Ասացի թե կխոստովանեմ մեղքերը իմ եւ դու թողություն կտաս իմ մեղքերին ամբողջ ամբարշտությանը։ Դրա համար բոլոր սրբերին համար հարմար ժամին աղոտ կկանգնեն քո առջև եւ սաստիկ ջրհեղեղների ժամանակ նրանց ոչինչ չի պատահի։ Դու ես իմ հենարանն այն նեղության մեջ, որը շուրջս պատեց։ Ով ցնծություն իմ, փրկիր ինձ, նրանցից, ովքեր պաշարեցին ինձ։ Քեզ կիմաստավորեցնեմ եւ խելամիտ կդարձնեմ քո ընթացքի ճանապարհը, քո աչքերս վրատ կպահեմ, ասում է Տերը։ Մի եղեք ձիերի եւ ջորիների պես, որոնց գիտակցություն չունեն, այսինքն առողջ բանականություն չունեն։ Սանձով ու փախուրցով պետք է նրանց կզակը ճլել, որ քեզ չմոտենան։ Շատ են մեղավորների տանջանքները, ուշադրի մի հատ եմ կարդում այս նախադասությունը, շատ են մեղավորների տանջանքները, բայց ովքեր իրենց հույսը դրել են Տիրոջ վրա, Տիրոջ ողորմությունը կպարուրի նրանց։ Ուրախ եղեք եւ ցնծացեք Տիրոջով ով արդարներ, պարծեցեք բոլորդ, որ ուղիղ եք սրտով։ Այսքանը պիտի մեջիցս հանեի այն ցավը, որ ապրեցի նորից այդ ԱԱԾ-ի այդ բացահայտումից, իրոք ես բարոյական անկում կա մեր հասարակության մեջ։ Եվ իզուր չի, որ ես այս հոգևոր վիդեոները անում եմ, ես միշտ լցնում եմ դատարկությունը, որ տեսնում եմ։ 2016 թվականից ես խոսել եմ մարդու իրավունքների մասին, պայքարի մասին, ինքդ քեզ հուսալու մասին, ինքդ քեզ հավատալու մասին։ Եվ այդ ֆորմատով ա եղել իմ վիդեոները, բայց երբ որ 2018 թվականին ես հասկացա, որ ժողովուրդը գիտակցում է դա այլևս, որ ուժ իր ձեռքերի մեջ է, միասնականության մեջ է, փոխվեցին իմ վիդեոների ֆորմատը եւ արդեն ճշմարտության մասին սկսեցինք խոսել, խավարի գործերը քանդելու մասին, վատը լավ չկոչելու, լավ ու վատ չկոչելու մասին, օրենքի մասին։ Եվ հետո հետս համոզվեցի, որ մեր հասարակության մեջ արժեքների, արժեհամակարգի փոփոխություն պիտի լինի եւ ամենաճիշտ արժեհամակարգը քրիստոնեական արժեքներն են եւ մենք առաջին քրիստոնյա ազգ ենք, որ այդքան հեռու ենք այդ արժեքներից եւ այսօրվա 2 օրվա ԱԱԾ-ի բացահայտումը սա եզակի երևույթ չէ, հավատացեք, մեր հասարակության մեջ շատ զազրելի ու զզվելի բաներ են կատարվում եւ պատերազմի դավաճանությունը դրանցից մեկն էր, հերթականը ԱԱԾ-ի բացահայտումները դրանցից հերթականն են եւ մեր ազգի մեջ կա բարոյական անկում եւ ոչ միայն մեր ազգի մեջ, ամբողջ աշխարհում, բայց մեր ազգին որպես առաջին քրիստոնյա ազգ սա առավել եւս զռում է, այսպես ասեմ, հա, մեր լեզվով, աչք է ծակում, որովհետեւ մենք այդ ազգը չպետք է լինեինք, այդ տեսակ բարոյական արժեքների անկում մեր մոտ չպետք է որ գրանցվեր։ Դրա համար մենք պիտի դառնանք Աստծով քայլող հասարակություն, Աստծով քայլող ժողովուրդ։ Իսկ որպեսզի իմանանք ինչ է դա, մենք պիտի սկսենք կարդալ Աստվածաշունչ, փնտրել Աստծո ճշմարտությունը, իմաստությունը, փնտրել Աստծո արժեքները, նրան փնտրել, նրան մեր կյանքում, մեր տներում, մեր ընտանիքներում տեղ տալ, նրան տուն թողել, տան սեղանի գլխին նստեցնել, տան տիրակալ հռչակել,
որպեսզի փոխվի մեր մթնոլորտը, փոխվի մեր կյանքը, որովհետև ինչ որ դուք ասում եք, ինչ որ դուք անում եք, ինչ որ դուք մտածում եք, դուք դա արձակում եք ձեր շրջապատում։ Դուք ձեր մեջ է այդ զորությունը, ձեր մեջ Աստծով, որ դուք կարող եք փոխել ամեն ինչ, եւ ձեր տան մեջ, եւ ձեր ընտանիքում, եւ ձեր հայրենիքում, եւ ձեր կյանքում։ Դրա համար մտքերը ճիշտ պիտի լինեն, բառերը ճիշտ պիտի լինեն, հոգին ճիշտ պիտի լինի։ Իսկ եթե դուք լսում եք հայհոյանք, դուք ձեզ կեղտոտում եք ախր։ Ես մեկ-մեկ վիդեոներ կա, որ մի քանի րոպե լսում եմ, ինձ թվում է այնքան եմ կեղտոտվել, որ պետքա գնամ շաուր անեմ ու գնում եմ իսկապես լողանում եմ, որ մաքրվեմ։ Ու աղոթում եմ, հոգևոր երգեր եմ լսում, որ ազատվեմ, որովհետև ես գիտեմ, թե դրանք իմ կյանքում ինչ ազդեցություն կունենան եւ իմ վրա ոնց կազդեն, իմ կյանքը ոնց կքանդեն։ Պետքա աչքներս պահենք դրա վրա, գիտակից լինենք, հասկանանք, հոգևոր աշխարհում ինչ կարող է մեզ հետ կատարվել, եւ հեռու մնանք նման բաներից։ Բամբասանքներից, վատ խոսքերից, անեծքներից, մեղքերից, շանտաժներից եւ այլն։ Բայց այս ամենի մեջ հույս կա, սրա մեջ Քրիստոս կա։ Գտեք նրան եւ մաքրվեք, որովհետեւ իսկապես ժամանակները մոտ են։ Այ որ ձեր շուրջը իսկապես նայեք ու քննեք, ասում է Աստվածաշունչն ասում է դուք որ գուշակում եք եղանակը, ինչու նշաններից չեք գուշակում, թե երբ է լինելու Քրիստոսի գալուստը։ Իսկապես քննեք ձեր շրջապատը ու շադիր նայեք ինչ է կատարվում եւ կտեսնեք, որ Աստծո արքայությունը շատ մոտ է։ Եվ այն մարդիկ, ովքեր նրա արքայության մեջ են ու արդար են նրա աչքի առաջ, այդ տառապանքների մեջով չեն անցնելու, որտեղ լինելու է հափշտակությունը, Գալիլեայի հարսանիքը։ Ես երևի մյուս եթերից Գալիլեայի հարսանիքի մասին կխոսեմ։ Քրիստոսի երկրորդ գալուստ այդ հարսանիքն է լինելու։ Եվ ինչ պիտի ակնկալենք, ինչպես պիտի լինի այդ ամեն ինչը։ Մենք դրա մասին կխոսենք մանրամասն։ Երևի մի 20 րոպե կեժան։ Եվ կտեսնեք, որ իսկապես շատ մոտ են այդ ժամանակները։ Եվ որպեսզի չմնաք ու տառապեք այս երկրում, երկու հնարավորություն ունեք հիմա։ Կամ դարձի եք գալիս հիմա մաքրում եք ձեզ եւ Քրիստոսը հափշտակում էր հարսին, տանում է երկինք միջև երկրի վրայի տառապանքները, կամ մնում եք երկրի վրա, հասկանում եք ինչ է կատարվում եւ այնուամենայնիվ ձեր հոգին փրկելու համար անցնում եք ահավոր տառապանքների մեջով, մարտիրոսանում եք եւ այդպես է արժանանում Աստծո թագավորությունը։ Որն է ավելի հեշտ։ Որն է ավելի հեշտ։ Այսօր դարձի գալը։ Այսօր ձեր ճանապարհները, մտքերն ու սրտի ցանկությունները փոխելը հարմար պայմաններում, որ ձեզ դեռ չեն խաչում, չեն կտրտում, չեն գլխատում, չեն զրկում, սովամահության չեն մատնում ձեր հավատքի համար։ Չէ՞։ Հարմար պայմաններում փոխվեք, որպեսզի այս փորձությունները հանգիստ ձևով անցնեք, մի քիչ խորագետ եղեք։ Հիմա փոխեք ձեր ճանապարհները, հիմա դարձի եկեք, հետո ուշ է լինելու։ 5, 10, 20 րոպե հայոյախառը վիդեոների հաճույքը չարժեն են տառապանքները, որ ձեր հոգիները կընկնեն։ 1-2 րոպե մեր նկարներ շանտաժով վերցնելը եւ տեսնելը չարժեն են տառապանքները, որի հետևանքները կրելու եք դժոխքում։ Մի քանի կոպեկ ավել վաստակելը, մի քանի ֆիրմաշոր ավել հագնելը չարժե են տառապանքները, որ կկրեք դժոխքում։ Մի քանի րոպեական հաճույքները չարժեն են տառապանքները հավիտենական, որ կկրեք դժոխքում։ Քայլեք Աստվածահաճո ճանապարհներով, չեմ ասում կատարյալ ենք, ոչ մեկս էլ կատարյալ չենք, բոլորս էլ մեր կյանքում ունենք մեր փորձությունները։ Եվ մեր մեղքերը, որի դեմ պայքարում ենք, պայքարա գնում ամեն մեկի կյանքում, իրոք պայքարա, այս կյանքը պայքարա, չի կարա չլինի, որովհետև անընդհատ հոգին փոփոխվում է։ Ես տիեզերքում ամեն ինչ շարժման մեջ է, ամեն ինչ, ոչ մի բան կանգնած չի։ Այն ժամանակ, երբ որ ինչ-որ բան կանգնում է, դա մեռած է արդեն։ Ոչ մի բան կանգնած չի, դուք էլ կանգնած չեք, դուք էլ եք փոփոխվում, դուք էլ եք փոփոխության ենթարկվում, դուք էլ եք մեղ գործում ու ազատազրկվում, ընթացք է դա, երբ որ դա չլինի, ուրեմն դուք մեռած եք, ոնց որ ասում են։
Դրա համար եկեք փոփոխությունը լավ ուղղությամբ տանենք, ճիշտ ուղղությամբ, ոչ թե հակառակ ուղղությամբ։ Որպեսզի արժանանանք այն օրհնություններին ու Աստծո արքայությունը, լույսի արքայությանը, որ մեզ տրված է որպես Աստծո զավակներ, որ ուղղակի պիտի վերցնենք։ Եվ հեռու մնանք խավարի գործերից եւ խավարի ազդեցությունից, փոխվենք որպես հասարակություն։ Նոր բարոյական արժեքներ բերենք մեր մեջ։ Եվ ամեն մեկս մեզ փոխելով կլինի 1 գումարած 1, գումարած 1, գումարած 1 եւ հետագայում կտեսնենք, որ կլինի մի ամբողջ հասարակություն, մի ամբողջ ազգ կփոփոխվի եւ այդ օրհնությունը, որ կարծակվի ամեն մեկից ազգի վրա լիք օրհնություններ կբերի, ոչ թե անեծքներ։ Այսքանը սիրում եմ ձեզ աստվածային ագապե սիրով, որովհետև նա է ձեզ այսպես սիրում, եւ նա ձեզ ասում է, որ ձեզ սիրում է ու ձեզ սպասում է իր գրքի մեջ, իր ձեռքերի մեջ, որպեսզի սրբի ձեզ, որպեսզի բարձրացնի ձեզ, որպեսզի ձեզ իրեն որդի կոչի եւ իր թագավորական ընտանիք որդեգրի։ Կգնաք թե չէ, սա արդեն ամեն մեկի անձնական ընտրությունն է։ Այսքան է, Աստծուց մենք արդեն դա ունենք, նա մեզ բոլորին էլ սիրում, անկախ մեր մեղքերից, անկախ մեր ընկած վիճակից, անկախ մեր ընկած բարոյական արժեքներից, եթե կա ճիշտ, ուրեմն մեղանչում ապաշխարություն, նա մեզ սպասում է եւ մեզ կընդունի գրկաբաց, անառակ որդիներին նա հայրը կընդունի գրկաբաց, որովհետեւ սիրում է ձեզ ագապե սիրով։ Այսքան իմ հայացք, մնացեք Աստծո ձեռքերի մեջ, մեր միակ փրկությունը դա է։ Ամեն։